Ամենաերկար ճանապարհը սկսվում է առաջին քայլից։ Մենք մեր առաջին քայլն արդեն իսկ արել ենք։ Ողջույն, հանրային հեռուստաընկերության եթերում մանկական լիգա մեգա նախագիծն է։ Քայլեք մեզ հետ, մարզվեք, առողջ ապրեք ու ժպտացեք, քանի որ այստեղ անհնար է տխուր լինել։ Դիտեք մեր թողարկումները, ինչու չէ նաև փորձեք ինքներդ կազմակերպել նմանատիպ մրցաշարեր ձեր դպրոցներում, բակերում ու բոլոր վայրերում, որտեղ հնարավոր է մարզվել։ Մենք սկսում ենք այսօրվա մրցաշարը։ Մանկական լիգան կազմակերպում են հանրային հեռուստաընկերությունը, Իմ քայլը հիմնադրամը եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Արցախից եւ Հայաստանի տարբեր մարզերից այստեղ են ժամանել պատանի մարզիկներ, ովքեր պայքարելու են գլխավոր մրցանակի համար։ Ու այսօրվա հանդիպումը շատ որոշիչ է, քանի որ այսօր հաղթող թիմի դպրոցի ֆիզկուլտուրայի դահլիճը կվերանորոգվի եւ այդ թիմը կանցնի եզրափակիչ փուլ։ Երեխաներ ծափարեն եւ շնորհավորում եմ երկու թիմերին էլ այս մրցաշարին մասնակցելու համար։ Սա ձեր հաղթանակն է։ Եվ հետադարձ հայացք նետելով մեր առաջին թողարկմանը հիշում եմ բոլոր թիմերի խանդավառությունը եւ ողջավորվածությունը։ Բոլորը պայքարում էին մինչև վերջ, սակայն մանկական լիգայում մնացին ամենակազմակերպված, ամենաարագ ու ճարպիկ թիմերը։ Իսկ այս պահին առաջարկում եմ վերհիշել մանկական լիգայի անփոփոխ կանոնները։ Մանկական լիգայում կա 4 խումբ A, B, G, D։ Յուրաքանչյուր խմբում ընդգրկված է 4-ական թիմ։ Մրցույթի ընթացքում ամենաշատ միավորներ վաստակած 3 թիմերն անցնում են հաջորդ փուլ, այնուհետև միմյանց հետ պայքարում են խմբի 2-ական թիմերը։ Իսկ եզրափակիչ փուլ են անցնում ամեն խմբի լավագույն թիմերը։ Այստեղ A խումբը պայքարում է B խմբի թիմի հետ, իսկ G խմբի մարզիկները մրցակցում են D խմբի ներկայացուցիչների հետ։ Եզրափակչում հանդիպում են ուժեղագույն թիմերն ու պայքարում գլխավոր մրցանակի համար։ Ներկայացնենք այսօրվա մեր մասնակիցներին։ A եւ B խմբերում մնացած լավագույն մարզիկները այսօր մրցելու եւ ապրումակցելու եւ մրցակցելու են միմյանց դեմ։ Այսպիսով, Սյունիքի մարզի Գորիս քաղաքի Սերո Խանզադյանի անվան թիվ 6 հիմնական դպրոցի թիմ։ Եվ Արարատի Տափերականի միջնակարգ դպրոցի թիմ։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ այս փուլ հասնելու համար, դա իսկապես որ հաղթանակ է։ Այս պահին առաջարկում եմ դիտենք տեսանյութերը եւ վերհիշենք, թե մեր երեխաները ինչ պայմաններում են մարզվում։ Ես վերհիշեմ մեր կանոնները եւ պահանջները։ Դահլիճի այն ծայրում գտնվող ժամատախտակների վրա կհայտնվեն ժամային արդյունքները, որոնք մյուս փուլում կանհետանան եւ հնարավորություն կտան երեխաներին ամեն ինչ սկսել նոր տրամադրվածությամբ։ Ասեմ, որ ժամատախտակները ամենախիստ դատավորներն են եւ նրանք հետևելու են ամբողջ ընթացքին։ Իսկ այժմ անդրադառնանք մեր մրցույթի փորձություններին, առջևում առաջին փուլն է, պետք է ծանոթանանք կանոններին եւ տեսնենք, թե մեր հնարամիտ մրցավարները ինչեր են հորինել այսօրվա համար։ Դիտենք կանոնները։ Մասնակիցը հոկեյի մականով թենիսի գնդակը վարելով մոտենում է կոնին։ Պտտվում շուրջը եւ վարելով հասնում է կենտրոն։ Գնդակը եւ մականը թողնում են նշված տեղում, անցնում կամարի տակով։ Վերցնում է մականը եւ գնդակը վարելով շարունակում մինչև հաջորդ կոնը։ Պտտվում է շուրջը, վարելով շրջանցում նշանակետը։ Հետադարձին անցնում նշանակետերի միջով։ Նշված տեղից գնդակը փոխանցում է կատարում եւ մականը տալիս է հաջորդ մասնակցին։ Դե ինչ, մենք առաջին փուլում ենք, երեխաներ, պատրաստ եք։ Դե ձեզ տեսնեմ, գնացինք։
Ուշադրություն մեկնարկում է կիսաեզրափակիչ փուլը։ Եզրափակչի ուղեգիրը խաղարկում են Սյունիքն ու Արարատը առաջին ուղեգիրը եւ մարզային դերբին է կայանում։ Հիշեցնեմ, որ այս զույգի հաղթողի ֆիզկուլտուրայի դահլիճը կվերանորոգվի, կարծում եմ սա գլխավոր մոտիվացիան է այսօր։ Կենտրոնանանք արդեն բուն մրցույթի վրա, առաջին փուլն է մեկնարկել եւ հիմա փորձում է Սյունիքը առավելություն ստանալ Արարատի նկատմամբ։ Այս պահին ունի արդեն առավելություն։ Սյունիքը Արարատի առաջին մասնակիցը վերադառնում է, իսկ Սյունիքի առաջին մասնակիցը ավարտում է ելույթը, երկրորդ մասնակիցն է արդեն մտնում պայքարի մեջ։ Հետաքրքիր պայքար է ծավալվում հենց սկզբից, թիմերի մյուս մասնակիցները պասիվ են, առայժմ չեն ոգեշնչում իրենց թիմակիցներին, բայց կարծում եմ սա ժամանակի հարց է եւ որքան պայքարը սրվի, որքան մթնոլորտը թեժանա, այնքան ավելի բուրըն աջակցություն է լինելու։ Այս վարժությունում մեծ տեխնիկա անհրաժեշտ չէ, պարզապես պետք է մականով թենիսի փոքր գնդակը փորձել պահել ճիշտ ուղղության վրա, ճիշտ ուղղվածություն տալ եւ հնարավորինս արագ մականով վարել գնդակը։ Երրորդ մասնակիցն է Սյունիքի մտնում պայքարի մեջ։ Ավելի արագ կարելի է, մի փոքր ավելի արագ։ Այնտեղ, որտեղ կարելի արագություն զարգացնել, պետք է դա անել, կարծում եմ նախապես մարզիչները իրենց խորհուրդներում ներառել են այն կետերը, այն դրվագները, այն հատվածները, ինչու ոչ, որտեղ կարելի է փորձել մրցակցի նկատմամբ ստանալ առավելություն։ Յուրաքանչյուր վարժություն ունի իր նուրբ կետերը, եւ հենց այդ նուրբ կետերում պետք է ստանալ առավելություն։ Ավելի արագ կարելի է փոխանցելու հատվածում, տեսեք թե որքան է դանդաղում Արարատի մասնակիցը։ Այստեղ էլ են վարկյաններ կորցնում, չէ՞ որ սա վարկյանների կռիվ է։ Այստեղ րոպեների, ժամերի պայքար չէ։ Մեկը մյուսի նկատմամբ առավելություն ստանում է վարկյանների տարբերությամբ։ Փոխվում է, հիմա փոխվում է ամեն ինչ։ Պայքարի ընթացքը։ Տեսնենք, թե ինչպես կավարտվի վերջնամասը առաջին փուլի։ Ով կկարողանա մեկնարկում հաղթել եւ ստանալ հոգեբանական առավելություն, ասում են մեկնարկային հաղթանակը միշտ տալիս է լուրջ առավելություն, առաջինը հոգեբանական։ Եվ վերջին մասնակիցն է գնում Սյունիքի։ Հեռու թողեց գնդակը։ Բայց հետո կարողացավ արագ կողմնորոշվել եւ հետ բերել գնդակը։ Արարատը փորձում է, Արարատը ամեն ինչ անում է այս փուլում հաղթելու համար։ Սյունիքի մասնակիցը արդեն դանդաղեց, հետադարձի ճանապարհն է եւ հիմա ահա այսպես Սյունիքը հաղթում է առաջին փուլում։ Եվ այս պայն արդեն պատրաստ ենք ամփոփել եւ բաշխել միավորները։ Սկսենք Սյունիքից։ Սյունիքի թիմը առաջին փուլում վաստակում է առավելագույն 2 միավորը։ Արարատի թիմը նույնպես վաստակում է առավելագույն, բայց 1 միավորը։ Շնորհավորում եմ։ Անժելա, դու գիտեիր, որ ֆրանսիական արմատ ունեցող հոկեյ բառը նշանակում է հովվի մական։ Ոչ։ Եվ եւս մեկ փաստ կա, առաջին տափողակը եղել է ոչ թե կլոր, այլ քառակուսին։ Ու ինչպես են խաղում։ Դե չգիտեմ, գուցե արխիվներում մնացած լինեն հոլովակներ, թե ինչպես էին խաղում, բայց եւ այնպես փաստերից մեկն էլ ասում է, որ առաջին անգամ դարպասների ցանց անցկացնելու գաղափարը պատկանել է երկրպագուներից մեկին, ով եղել է նաեւ ձկնորս։ Այդ կերպ նրանք խուսափել են վեճերից, արդյոք տափողակը անցել է դարպասների միջով, թե ոչ։ Շատ հնարամիտ են եղել այն ժամանակ ձկնորսները։ Իրականում ես շատ ուրախ եմ, որ մանկական լիգայում այդպիսի իրավիճակների մենք չենք հանդիպում։ Մեզ մոտ ամեն ինչ շատ պարզ է եւ հասկանալի։ Եվ այսպիսով մենք երկրորդ փուլում ենք, կարող ենք դիտել կանոնները եւ սկսել փորձությունը։
Մասնակիցը պարկում է գորգի վրա, օղակի միջից վերցնում է գնդակը, գլորվում գորգի մյուս կողմ, գնդակը հպում նշված տեղին, գլորվում է հետ ու գնդակը թողնում օղակի մեջ։ Վազքով գալիս է կենտրոն, անցնում փափուկ արգելքների վրայով և շրջանցում է նշանակետը։ Վերցնում է դույլը, հավաքում օղակների միջև դրված խորանարդիկներն ու գնդակները և դույլը վազքով հասցնում թիմակցին։ Մյուս մասնակիցը փոխանցավազքն անցնում է հակառակ ուղղությամբ, չմոռանալով օղակների մեջ թողնել համապատասխան գույնի խորանարդիկներն ու գնդակները։ Երեխաներ, պատրաստ ենք, գնացինք։ Մեկնարկում է երկրորդ փուլը, առաջին փուլից հետո Սյունիքը հաղթում է։ 2-1 հաշվով Արարատին։ Հիմա տեսնենք այս փուլում ինչ կանի Արարատը, ինչ կառաջարկի Սյունիքին։ Կարողանա մեկնարկային պարտությունից հետո հավաքվել և բեկել մրցույթի ընթացքը։ Հիշեցնեմ ևս մեկ անգամ, որ խաղարկվում է եզրափակչի առաջին ուղեգիրը։ Որոշակի առավելություն այս պահին ունի Արարատը, բայց գրեթե հավասար պայքար է, շատ քիչ առավելություն, միլիվարկյանների առավելություն։ Արագության մրցույթ է, սա ավելի շատ, վազքային հատվածները շատ են։ Խորանարդիկները և գնդակները պետք է դրվեն ըստ գույների համապատասխան օղակների մեջ։ Դեղին օղակի մեջ պետք է դրվի դեղին գնդակն ու դեղին խորանարդիկը, սա ևս կարևոր է։ Սյունիքը կարողանում է առավելություն ստանալ։ Եվ հիմա տեսնում եք ինչ է կատարվում։ Արարատը ետ է ընկնում։ Երբ որ շրջել էր այդ իրը, պետք էր վերադառնալ ժամանակին, պետք չէր հասնել վերջնարկ, հետո նոր վերադառնալ։ Շատ են ժամանակ կորցնում Արարատի մասնակիցները։ Եվ հիմա Սյունիքը ունի առավելություն արդեն։ Երկրորդ մասնակիցն է մտնում պայքարի մեջ Արարատի։ Իսկ Սյունիքի երկրորդ մասնակիցը արդեն վերադառնում է։ Ուշադիր է պետք լինել, օղակները պետք չէ հեռու թողնել, որովհետև դա խանգարելու է թիմակցին։ Մյուս թիմակիցը գալու է և ժամանակ ծախսի դա ուղղելու վրա։ Սյունիքը շարունակում է պահպանել առավելությունը։ Արարատը բավականին ետ է ընկել։ Եթե այս փուլում էլ հաղթի Սյունիքը, պայքարը Արարատի համար շատ ավելի կդժվարանա։ Երրորդ մասնակիցն է ավարտում ելույթը Սյունիքի։ Տպավորություն է, որ գրեթե հավասարազոր թիմեր են, բայց ինչ-որ դետալներ, ինչ-որ նուրբ հատվածներ սխալ են կատարում Արարատի մասնակիցները և դրա պատճառով էլ պարտվում են։ Հիմա գնդակը հեռու է թողնում, սա ժամանակի կորուստ է, սա մրցակցի համար հնարավորություն է հավասարեցնելու պայքարը։ Հենց այսպիսի պահերի մասին է ես խոսում, որ պետք է ուշադիր լինել և ժամանակ չկորցնել։ Այնուամենայնիվ Արարատը շատ է հետ ընկնում արդեն և Սյունիքը հաղթում է 3 րոպե 21 վայրկյան արդյունքով։ Սյունիքը այս փուլում ևս հաղթում է Արարատի վերջին մասնակիցը նոր վերադառնում է և սեղմում կոճակը։ Մենք արդեն կարող ենք ամփոփել ու բաշխել միավորները, քանի որ մրցավարները հուշում են, որ կանոնների խախտումներ չկան եւ այսպես 3 րոպե 21 վայրկյան ցուցանիշով առաջատար է Սյունիքի թիմը եւ վաստակում է 2 միավոր։ Արարատը այս փուլում գրանցել է 3 րոպե 42 վայրկյան եւ վաստակում է 1 միավոր։
Բայց իհարկե հուսահատվել չի կարելի, առջևում դեռ կան մի քանի փորձություններ, որոնց ժամանակ երեխաները կկարողանան իրենց շատ լավ ցուցադրել։ Հիշեցնեմ նաև, որ մանկական լիգան կարևոր մարզական նախաձեռնություն է, որտեղ հավաքվել են համառ եւ նպատակասլաց պատանի մարզիկներ։ Նրանք պայքարում են եզրափակչում հայտնվելու եւ գլխավոր մրցանակի համար։ Եվ պետք է հիշեցնեմ, որ այդ մրցանակները սահմանել է Իմ քայլը հիմնադրամը։ Եվ այսպես եզրափակիչ փուլ հասած երկու թիմերի դպրոցների մարզադահլիճները կվերանորոգվեն, նախագծում հաղթող թիմի մարզադահլիճը կվերանորոգվի եւ կհագենա նորագույն մարզագույքով։ Ու այսօր արդեն մենք իմանանք, թե որն է այդ թիմերից մեկը, որ անցնում է եզրափակիչ փուլ։ Հիշեցնեմ նաև, որ Իմ քայլը հիմնադրամը պատրաստել է խրախուսական նվերներ պայքարից դուրս մնացող թիմի համար։ Այս պահին արդեն պետք է անդրադառնանք երրորդ փուլին ու ծանոթանանք կանոններին։ Մասնակիցները մեկը մյուսի լայն բացված ոտքերի արանքով անցնելով հասնում են մինչև գլանը։ Թիկունքով պարկած անցնում են միջով եւ մեկնարկային վարժությամբ շարունակում մինչև նշանակետը։ Շրջանցում են այն, հետադարձին մի մասնակիցը կատարում է պլանկավարժությունը, իսկ մյուսը ցատկում է վրայով ու ինքը պարտքում հատակին։ Այդպես հերթագայելով հասնում են կենտրոն, հաղթահարում արգելքն ու նախորդ վարժությամբ ավարտում փոխանցվածքը։ Դե ինչ երրորդ փուլի կանոնները պարզ են եւ երեխաները պատրաստ են։ Գնացինք։ Եվ այսպես մեկնարկում է երրորդ փուլը։ 4-2 հաշվով Սյունիքը հաղթում է երկու փուլից հետո Արարատին եւ եւս մեկ անգամ փաստենք, որ այս փուլն էլ է բեկումնային Արարատի համար։ Ընդհանրապես ամեն փուլ բեկումնային է, այս պահից սկսած կարող ենք ասել։ Քանի որ ցանկացած պարտություն արդեն Սյունիքին կմոտեցնի հաղթանակին, կիսաեզրափակչում հաղթանակին։ Ինչպես եւ նախորդ փուլերում Արարատը սկզբում ունի որոշակի առավելություն, բայց նախորդ փուլերը փաստեցին, որ այդ առավելությունը երերուն է, Սյունիքը կարողանում է ընթացքում բեկել պայքարի ընթացքը եւ ստանալ առավելություն։ Գրեթե հավասար են հիմա երկու թիմերն էլ մի փոքր առավելություն ամեն դեպքում Արարատը ունի այս պահին։ Տեսնենք, թե որքան կարողանա պահպանել, կարողանա հաղթել այս փուլում։ Երկրորդ զույգն է հիմա պայքարի մեջ մտնելու Արարատից գնաց երկրորդ զույգը, նաև Սյունիքի աղջիկների զույգ է Արարատի կազմում, տղա աղջիկ զույգ է Սյունիքում։ Հիշում եք այս աղջկան, պայքարով լեցուն, ապրում էր ցանկացած հաղթանակով եւ պարտությամբ եւ պատահական չէ, որ այս թիմն է հասել կիսաեզրափակիչ։ Նրանց մոտ ցանկությունը երևի թե ավելի շատ է եղել։ Շատ հաճախ ցանկությունը հնարավորությանը հաղթում է։ Եվ տեսեք, Սյունիքը առավելություն է ստանում հենց այս զույգի շնորհիվ։ Դանդաղեց Արարատի զույգը աղջիկների։ Եվ հիմա Սյունիքի երկրորդ զույգը արդեն վերադառնում է, դժվարություններ է ստեղծում արհեստականորեն թիմակցի համար Սյունիքի աղջիկ մասնակիցը։ Հոգնել են, արդեն հոգնել են, զգացվում է, բայց պայքարում են մինչև վերջ։ Գիտեն ինչի համար են պայքարում։ Արարատի այս զույգը լավ չդրսևորեց իրեն։ Նույնիսկ դժվարությամբ են ցատկում Արարատի մասնակիցները։ Եվ հիմա երրորդ զույգը Սյունիքի։ Եթե երրորդ անընդմեջ փուլում հաղթի Սյունիքը, դժվար է պատկերացնել, թե ինչի հաշվին Արարատը կկարողանա հետագայում հասնել Սյունիքին։ Այս հատվածն էլ անցան դժվարությամբ, բայց անցան։ Փորձում է Արարատը, բայց շատ են հետ ընկել արդեն։
Վերադառնում է Սյունիքի երրորդ զույգը։ Արարատը շատ քիչ, բայց կրճատեց պայքարում եղած տարբերությունը, բայց դա բավարար չէ այս փուլում հաղթելու համար։ Մի տեսակ անհավասար պայքար է ձևավորվում, Սյունիքը շատ մեծ առավելություն է ստանում հենց սկզբում։ Սովորաբար այսպիսի փուլերում, կիսաեզրափակիչներում եւ եզրափակիչներում միշտ դաժան ու հավասար պայքար է լինում, իսկ Սյունիքը մեծ առաջընթաց է գրանցել եւ արդեն 6-3 հաշվով է առջևում։ Ամեն բան հասկանալի է, կարող ենք արդեն բաշխել միավորները, խնդրեմ։ Սյունիքը վաստակեց երրորդ փուլում 2 միավոր։ Արարատի մարզի տափերականի դպրոցի թիմի երեխաներն ունեն այս փորձությունում 1 միավոր։ Սպորտը մարդու մեջ կատարելագործվելու ցանկություն է առաջացնում եւ կարծում եմ, որ մեր նախագծից հետո բոլոր մասնակիցները տուն են վերադառնալու ավելի պատրաստված, ավելի կոփված եւ ավելի ուժեղ։ Մանկական լիգայում մրցանակներից բացի երեխաները ձեռք են բերում նաև նոր գիտելիքներ, այս բոլոր փորձությունները ստեղծված են իրենց համար։ Եվ դուք երեխաներ անպայման պատմեք ձեր ընկերներին փորձությունների մասին, փորձեք ստեղծել նոր փորձություններ եւ իհարկե հիշեք, որ մասնակցել եք մանկական լիգային։ Իսկ այս պահին առաջարկում եմ ծանոթանալ արդեն 4-րդ փուլի կանոններին։ Մասնակիցները կանգնում են կոների մոտ։ 5-րդ մասնակիցը օղակները փոխանցում է 4-րդին, 4-րդը 3-րդին եւ այդպես շարունակ մինչեւ առաջին մասնակիցը ու մինչեւ վերջին օղակը։ Առաջին մասնակիցը օղակները ստանալուց հետո կրկին փոխանցում է հետ ու տեղափոխվում մյուս կիսադաշտ։ Նույն հերթականությամբ մյուս կիսադաշտում օղակները տեղափոխվում են այնքան, մինչեւ օղակները հետ գան կենտրոն։ Կենտրոնում կանգնած մասնակիցը հավաքում է բոլոր օղակներն ու ավարտում փոխանցվածքը։ Մանկական լիգայում ժամանակն անասելի արագ է թռչում, մենք արդեն 4-րդ փուլի նախաշեմին ենք և ևս մեկ անգամ պիտի հիշեցնեմ, որ այսօր հաղթող թիմի դպրոցի դալիճը վերանորոգվելու է։ Պատրաստ ենք, գնացինք։ Ուշադրություն, 4-րդ փուլն է մեկնարկում, Արարատը անդունդի եզրին է, 6-3 է հաշիվը և այսպես շարունակել հնարավոր չէ այլևս, պետք է գոնե այս փուլում հաղթել։ Սյունիքը հասկանալի է շատ մեծ առավելություն ունի, ամեն փուլում իր ավելի պատրաստված լինելը ապացուցում է, բայց գոնե հեղինակության հաղթանակը պետք է տոնել, ես չեմ ասում, որ Արարատը այլևս շանս չունի, բայց այդ շանսը հեռու մշուշում է երևում ընդամենը։ Հիմա տեսնենք այս փուլում ինչ կառաջարկեն Արարատի մասնակիցները մեզ։ Սյունիքը նորից ունի առավելություն, կրկին ստանում է Սյունիքը այդ բաղձալի առավելությունը, հիմա տեսեք Սյունիքը խճճվեց այստեղ, մասնակիցը չհասցրեց հերթով օղակները նետել, կարող է փորձել Արարատը հավասարվել, առաջ անցնել, հասկանալի է, որ ընկճվածություն ամեն դեպքում կլինի թիմի մոտ, բայց պետք է փորձել։ Սյունիքը շարունակում է պահպանել իր առավելությունը, կրկին բաց է թողնում Սյունիքի մասնակիցը դա, բայց ոչ մի էական նշանակություն չունեցավ, հասցրեց վերցնել, դնել համապատասխան տեղը օղակը։ Պահպանում է մեծ առավելությունը Սյունիքը այս պահին։ Առաջին հատվածը շատ լավ կատարեցին Սյունիքի մասնակիցները և հիմա վերջին հատվածը տեսնենք։ Արագ, ավելի արագ է պետք կատարել, ամեն ինչ շատ լավ է կատարված մինչ այս։ Վերջին օղակն է վերցնում և սկսում փոխանցել թիմակիցներին Սյունիքի մասնակիցը և հիմա բոլոր օղակները վերցնել և դեպի վերջնարկ։ Հաղթում է, Սյունիքը այս փուլում ևս հաղթում է։ 4-րդ անընդմեջ հաղթանակն է տոնում Սյունիքը և 1 ոտքով եզրափակում է։ Եվ այս պահին արդեն կարող ենք անդրադառնալ ամփոփմանն ու բաշխել միավորները։ Այո, այս պայքարում Սյունիքը
կրկին առավելագույն միավորն է ստանում եւ վաստակում է 2 միավոր։ Արարատի թիմը ունի 1 միավոր։ Դե ինչ արդեն կարող ենք շարժվել առաջ, պայքարը թեժանում է եւ մենք արդեն 5-րդ փուլում ենք, դիտենք կանոնները։ Մասնակիցը վազքով անցնում է ուղղանկյունաձև արգելքի վրայով, շրջանցում գորգը, կատարում 2 գլուխ կոնցի։ Որովայնի վրա պառկած անցնում է գլանի վրայով ու վազքով շրջանցում նշանակետը։ Հետադարձին կողքից կողք 6 ցածկերով անցնում է հատակին դրված պարանի վրայով, վազքով մոտենում է կոնին, նշված տեղում կատարում 3 բրփի վարժություն։ Թիկունքով պառկած անցնում է կամարի տակով, շրջանցում կամարը, կրկին անցնում տակով եւ վազքով միանում թիմին։ Դե ինչ, մենք փորձությունների կեսն արդեն անցել ենք, գտնվում ենք 5-րդ փուլում, երեխաներ, պատրաստ եք, գնացինք։ Եվ այսպես, ուշադրություն, մեկնարկում է 5-րդ փուլը, այս փուլը անչափ կարևոր է, առաջին հերթին արդեն Սյունիքի համար։ Եթե Սյունիքը հաղթում է այս փուլում, վաղաժամ ապահովում է իր տեղը եզրափակչում, ապահովում է իր ֆիզկուլտուրայի դահլիճի վերանորոգումը, հասկանում եք ինչ է դրված սեղանին։ Եվ հիմա Սյունիքը հենց սկզբում կրկին առավելություն է ստանում։ Արարատը չկարողացավ ոչինչ առաջարկել Սյունիքին, նախորդ 4 փուլում պարտվեց Արարատը եւ անկեղծ ասած ես այլևս չեմ հավատում, որ այս թիմը կարող է շարունակել պայքարը եւ հիմա էլ Սյունիքը ունի առավելություն ու ամեն ինչ գնում է նրան, որ Սյունիքը կդառնա եզրափակչի առաջին մասնակիցը։ Բայց հետևենք պայքարի ընթացքին, սա սպորտ է, ամեն ինչ հնարավոր է։ Այսպիսի քամբեքներ չէ, որ տեսել ենք։ Մի խոսքով շարունակենք հետևել, Սյունիքը պահպանում է առավելությունը, շատ ճկուն են կատարում վարժության այս հատվածը, պարանի հատվածը։ Հիմա հրում հատակից, Սյունիքը տեսեք ինչ։ Ուժով են հետվել առաջ, ուժերի վերջին լարումով։ Նրանք հոգնել են, բայց ցույց չեն տալիս, որ հոգտացության նշույլ անգամ կա իրենց մեջ։ Երրորդ մասնակիցն է գնում Սյունիքի։ Բոլորը հասկանում են ինչի համար են պայքարում։ Միգուցե սա նրանց համար երազանք է եղել, եւ այդ երազանքից 1 քայլ է բաժանում ընդամենը։ Արարատի մասնակիցները հերվում կանգնած պարզապես հետևում են։ Երևի թե Սյունիքի հաղթանակին։ Նրանք էլ են գիտակցում, որ իրենց գնացքն արդեն մեկնել է։ Այո, Սյունիքը շարունակում է պահպանել առավելությունը, Արարատը կրկին հետ է ընկել 2 մասնակից ընդամենը և Սյունիքը կլինի եզրափակիչ։ Միայն հրաշքը կկարողանա փրկել Արարատին այսօր։ Իսկ այդ հրաշքը այսօր Սյունիքի կողմից է։ Չորրորդ մասնակիցն է վերադառնում Սյունիքի։ Նաև Արարատի 4-րդ մասնակիցն է վերադառնում, բայց սա ուշացած վերադարձ է արդեն։ Վերջին մասնակիցն է գնում Սյունիքի։ Մարզային թիմը կդառնա եզրափակչի առաջին մասնակիցը։ Եզրափակչի երկրորդ ուղեգիրը կխաղարկեն մարզային մյուս 2 թիմերը՝ Գեղարքունիքն ու Լոռին։ Վերջին հատվածն է կիսաեզրափակչի առաջին զույգի։ Սյունիքի 5-րդ մասնակիցը 5-րդ փուլում ավարտում է ելույթը եւ Սյունիքը եզրափակչում է։ Սյունիքի մարզը անցավ եզրափակիչ։ Սյունիքը արեց անհավանականը, 5 փուլ անընդմեջ հաղթեց այս թիմը եւ չեն հավատում իրենց աչքերին, պարզապես Արարատին ծափահարություններ պայքարի համար։
Եվ բնականաբար այս իրավիճակում, երբ Սյունիքի մարզի թիմը 5 փորձություն հաղթահարեց եւ պարգևատրվեց առավելագույն 2 միավորով, այլևս իմաստ չկար շարունակելու պայքարը եւ այստեղ հասկանալի է, որ Սերո Խանզադյանի անվան թիվ 6 հիմնական դպրոցի սաները հաղթահարեցին եւ անցան եզրափակիչ փուլ։ Դա նշանակում է, որ Սյունիքը վաստակում է վերանորոգված դահլիճ։ Բայց բնականաբար, սիրելի հեռուստադիտող, սիրելի երեխաներ, եկեք ծափահարենք ձեր մրցակից թիմին, Արարատի թիմը, այս փոքրիկ, այս գեղեցիկ աղջիկները, ովքեր հիմա հուզված են, որովհետև մի փոքր հապաղել են եւ ես չեմ ուզում տեսնել հուզված դեմքեր, մանավանդ երբ աղջիկներն են հուզվում, որովհետև իրենք իսկապես արեցին իրենց ուժերից վերը, չխնայեցին ոչինչ։ Պետք է հիշեցնենք նաև, որ Իմ քայլը հիմնադրամը պատրաստել է խրախուսական նվերներ նաև մեր պայքարից դուրս մնացած թիմի համար։ Հայաստանն առանց պլաստիկի թափոնի, դա է մեր կարգախոսը այս պայքարում։ Այնպես որ մեր երեխաները պետք է շարունակեն մարզվել ու հավատալ, որ հաջողությունն ու հաղթանակը գալիս է միայն թիմային աշխատանքի արդյունքում։ Ապրեք երեխաներ, եկեք ծափահարենք։ Պետք է նաև նշենք, որ Սյունիքի թիմը անցավ եզրափակիչ փուլ ու եզրափակիչում պայքարելու է գլխավոր մրցանակի համար, որ իրենց դահլիճը ոչ միայն վերանորոգվի, այլ նաև համալրվի նորագույն մարզագույքով։ Սպորտում առաջինն է այն մարզիկ, ով չի նահանջում երբեք, գնում է դեպի իր նպատակը մինչև վերջ եւ չի վախենում ոչ մի դժվարություններից։ Զբաղվեք սպորտով, ժպտացեք եւ մի բացակայեք ֆիզկուլտուրայի դասերից։ Մենք կհանդիպենք մեկ շաբաթից եւ կասենք եթերում Մանկական լիգան է։